Շնորհակալություն, ես հիմա այստեղ ներկայացնում եմ որպես համահայկական ճակատ շարժման անդամ, հայկանդուղ տավանդապաշտ խոսակցության փոխնախագահ, մոտ 20 օր առաջ անհետ կորածների եւ գերիների խնդրով նամակներ եմ հանձնել Մակի Գրասենյակին, ասեմ որ հենց այդ օրը ասել ենք որ մենք որ սկսել ենք այս նախաձեռնությունը, հետևողական ենք լինելու։ Ես նամակը հանձնելուց մեկ շաբաթ անց երկու անգամ անձամբ այցելել եմ Մակի Գրասենյակ, երրորդ անգամ իրենք ինձ ընդունել են եւ ասել են, որ այդ ընթացքում ես սա ուղղակի ասում եմ, որովհետեւ բոլորի տված նամակների պատասխանը այսպես մանրակրկիտ հրապարակելու եմ։ Ինձ ասել են, որ այս պահին Մակի Գրասենյակի հայաստանյան հանձնակատարը հասցրել է խոսել Բաքվում իր գործընկերոջ հետ, ներկայացրել է Բաքվի բանտերում պահվող հայ ռազմագերիների անհետ կորածների ճակատագիրը, այնտեղից արձագանքել են, որ Բաքուն էլ պահանջում է իր անհետ կորածներին, այնուհետև Մակի հանձնակատարը դիմել է Մակի ասամբլեայի մարդու իրավունքների գծով հանձնակատարին, պահանջել քննության առարկա դարձնել Հայաստանում հարյուրավոր անհետ կորածների եւ ռազմագերիների խնդիրը։ Միաժամանակ Մակի Գրասենյակից ինձ տեղեկացրեցին, որ իրենք այս պահին բանակցում են Կարմիր Խաչի միջազգային կառույցի հետ եւ իրենց հանդիպման ընթացքում ձեռք բերված բոլոր արդյունքները նամակի տեսքով, թե Մակի մարդու իրավունքների հանձնակատարի, թե Կարմիր Խաչի նամակի տեսքով նորից առաջիկայում փոխանցելու են ինձ։ Միաժամանակ ես ասեմ, որ այս օրերին համահայկական ճակատ շարժումը եւ հայկանդուղ տավանդապաշտ կուսակցությունը, որը իր հետ հուշագիր է ստորագրել, մի շատ կարևոր կառույցի է դիմել նամակով։ Աշխարհում դա ես որքան հասկացա, բացառիկ կառույց է, որը զբաղվում է բացառապես անհետ կորածների խնդրով, եւ այս կառույցի հայկական հարցով զբաղվող Կարմեն Օսորնոին ենք դիմել, ակնկալելով անհետ կորածների միջազգային կոմիտեի, ինքը նաև ինտերնացիոնալ կառույց է, ակտիվ աջակցությունը 20 թվականի Արցախյան պատերազմից հետո մեր զավակներին գտնելու հարցում։ Ես տեղեկացնեմ, որ այս կառույցը անհետ կորածների հարցով եզակի կառույց է այն առումով, որ կառույցը կարող է լինել օրինակ Բաքվի պահման վայրերում եւ այնտեղ տեսնել, թե մեր տղաներից քանիսն են պահվում։ Մենք Տիկին Օսորնոին դիմել ենք, ակնկալելով ոչ միայն նամակի պատասխան, այլ ռեալ գործողություն, հասկանալու համար այսօր մեր հարյուրավոր անհետ կորած տղաներից քանիսն է պահվում Բաքվի բանտերում։ Իսկ որ պահվում է, դրա մասին խոսում են եւ ծնողները, դրա մասին գիտի եւ ՄԵԴ-ը, որովհետեւ մոտ 80 տեսանյութ է ուղարկվել ՄԵԴ, որ այդ տղաները ողջ են, առողջ են, տեսել են գերեվարման պահին։ Հետևաբար մենք սպասում ենք այս կառույցի անհետ կորածների միջազգային կոմիտեի արձագանքը, որովհետև ես կարծում եմ, սա շատ, եթե կարողանանք հասնել նրան, որ իսկապես այս կառույցը գտնվի Բաքվի բանտերում, սա կլինի մեր ամենամեծ ձեռքբերումը։ Իսկ անհետ կորածներով տեղեկություն ունեք, առհասարակ Հայաստանի իշխանությունները զբաղվում են որտեղ գերիներով ըստ էության այդքան էլ, հա։ Շնորհակալություն ջանքերին, որը ցածրում են, բայց անգամ խաղաղության պայմանագրում ըստ էության հայտի է, որ գերիների վերադարձի հարցը ներառված չի։ Ցավոք ես անցած անգամ էլ ասացի եւ հիմա էլ պնդում եմ նույնը, մենք այս ընտանիքերին թողել ենք իրենց ցավի հետ մենակ։ Հայաստանի պետական օղակները ձեռքները լվացել են այս ընտանիքների խնդրից, ցավից, չկա շաբաթ, ես հիմա որ ավելի շատ եմ առնչվում իրենց հետ, չկա շաբաթ, որ այս ընտանիքները մի կառույցից մյուս կառույցը չլինեն, մի կառույցից մյուսը չլինեն, որոշակիորեն, որ իրենց այդ ընդունելության առումով, ես սա փոխանցում եմ զուտ ծնողների ասածը, իրենց ընդունելության առումով, որ գոնե այսպես գուցե թեթևացման առումով, հա չասեմ, որ գործ են անում, դա ազգային անվտանգության ծառայությունն է ինձ փոխանցած Տիկին Նարինեն անհետ կորածների ծնողներ, մնացած կառույցները այս մարդկանց ամեն օր օղակից օղակ տանում բերում են, մի խոսեք, մի գնացեք, մի բարձրաձայնեք, բայց մենք պիտի հասկանանք, որ սա իրենց զավակների խնդիրն է, սա ինչ որ հասարակ խնդիր չի, ախր հասկանում ենք, իշխանությունը ձեռքները լվացել է, քանի մենք հիմա բոլորս այստեղ ենք, ես միչև կընթերցեմ պարոն Կոպերգինին ուղված մեր նամակը, ես ասեմ, որ առաջիկայում մենք լուրջ ճնշում են գործադրելու նաև կառավարության վրա, որովհետև իմ ունեցած տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը մինչև ամսի վերջ լինելու է Նյու Յորքում, հանդիպելու է Մագի ասամբլեայի գլխավոր քարտուղարին, առանձին հանդիպում է լինելու, ես խոստանում եմ, որ մենք պետք է այս հարցը բոլորով միասին
սա մեկ մարդու գործ չի, բոլորով միասին այս հարցը պետք է մենք պարտադրենք, որ դառնա օրակարգի խոսելու թեմա, որովհետև ՄԱԿ-ի հանձնակատարը մասնակցելու է Բաքվում COP29 համաժողովին, հենց ՄԱԿ-ի հանձնակատարը ունի այդ իրավասությունը Բաքվից պահանջել մինչև այդ COP29-ը վերադարձնել մեր տղաներին, մեր անհետ կորածներին։ Ստեփանյան, միջազգային կառույցներից ի՞նչ ակնկալիքներ կարող ենք ունենալ մենք այն պարագայում, երբ Արցախը 9 ամիս շրջափակման մեջ եղավ եւ միջազգային կառույցը բացի հայտարարություններից ուրիշ գործնական քայլեր չարեց։ Ես կարծում եմ միջազգային կառույցների անգործությունը կախված է եղել նաև մեր պետական արտաքին անվտանգության վարած քաղաքականության արդյունքն է եղել, որ այդ ինչպես եղավ, Բաքվի հետ բոլորը սկսեցին հաշվի նստել, մեր հետ ոչ ոք հաշվի չնստեց։ Իրենց վարած քաղաքականության հետևանքն է դա։ Տեսեք, գալիս եք կուսակցություններ, ինչ որ կառույցներ, հա՞, տեսախցիկների դեմ լրագրողների հետ խոսում եք, բայց ծնողները չեն խոսում։ Ու ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը կամ իշխանություններն ասում են, մի խոսեք, բան, ստացվում է, որ այդ ոչ է, այդ հրահանգա, չգիտեմ ինչ է, այ պահանջին։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Ես մինչև տեսախցիկներին մոտենալը ինքս մոտեցա ծնողներին հարցնելու։ Տեսեք, հետնամասում մեր ծնողներն են հավաքված, հետնամասում իրենք են։ Սա, ես երբ խոսում եմ իրենց հետ, սա այնքան զգայուն թեմա է, այնքան նուրբ թեմա է, մարդիկ համարձակություն ունեն խոսելու, պատմելու, բայց քանի որ մտածում են, ունեն այն մտավախությունը, որ Բաքվի բանտերում չնույնականացվի եւ իրենց երեխաների նկատմամբ այնտեղ բռնություն չկիրառվի, զուտ այդ պատճառով ծնողները ես եմ փոխանցում ծնողների խոսքը, ես եմ փոխանցում, այստեղ հավաքվածները ծնողների անունից է խոսում Տիկին Կարինեն, լսեք, քանի տարի արդեն, 4 տարի է պայքարում, ես ներկայանում եմ 100-ավոր ծնողների անունից, նրանք չեն կարող խոսել, 4 տարի է տարապում են այդ ծնողները, իրենց համար հեշտ չէ այդքան խոսելը, որովհետև այնտեղ կարող է բաց վերաբերվեն իրենց երեխաների հետ, եւ վերջապես այդ տղաները միայն իրենց տղաները իրենց համար չէին գնացել, մեր հայրենիքն ու մեր ազգին պաշտպանելու համար են գնացել, իսկ ի՞նչ է արվում դրա դիմաց, ոչինչ, 4 տարի շարունակ պայքարում են, ի՞նչ Նիկոլ Փաշինյանն է ներկայացնում պաշտպանում, մենք ընդհանրապես ունեն երկրի գլխավոր դեմք ու ղեկավար, ես նրան ղեկավար չեմ համարում ու չեմ ընդունում ինձ, ինչ ասեմ, ես ասեմ, որ իմ կողքը կանգնած Անաստասը անհետ կորածի եղբայրը, հետո ես սենց մի հատ հետաքրքիր տրամաբանության, բայց խիմենակ անհետ կորածների կամ գերավարված ծնողների խոսեն, մենք ամեն մեկս որ չունենք դեղ գերավարված խոսքի, որ ամեն մեկս չունենք անհետ կորած, մեկ իրավունք չունենք խոսելու, այդ բոլոր մարդիկ որ հայտնվել են դե նա ինչ միջավայրից, ինչ չէ, ես կամ ու ձեր պատասխանին, ուրեմն մենք տեսելով, որ իշխանության կողմից անտեսում է բոլոր այդ մոտեցումները, որ անձամբ հաբրկված այն իրավիճակին, որ հայտարարություն են տալիս, որ խաղաղության պայմանագրի մեջ չկա ընդհանրապես գերիների մասին կամ էլ մնացած այդ հարցերի շուրջ, դա քննադատելի ու որ ասում անընդունելի մոտեցում է։ Հանրությունը այսօրվա իրավիճակում, պետությունը, մենք պիտի ցույց տանք, որ հանրությունը, պետությունը այս երկրում տարբեր տրամաբանությունով է, տարբեր մոտեցումներով է։ Ես ասում եմ նրա համար, որովհետև շատերն ասում են, դե գիտեք ինչ կա, ծնողները չեն ելնում, չեն խոսում, դրա համար մենք էլ ուշ ենք գալիս։ Մեկ ծնողների հետ, մեկն էլ ես իմ եղբոր հետ կախված, մեզ խափել են 4 տարվա, 2 տարվա ընթացքում, ամեն օր հույս տալով, ամեն օր մի ուրիշ բան խոսելով, տարբեր տեղեր ուղարկելով, խափում են, ձգձգելով, իրականացնելու այսօրվա իրաց, որ վրազում են ծրագիրը այս բաները ստորագրելու համար, այդ դրա համար, դրանից հետո մենք խոսելը ընդհանրապես ավելի է դժվարանելու կամ այս հարցի շուրջ ընդհանրապես ներկայացնելու համար, որտեղ վատ կվերաբերվեն իրենց որդիների հետ։ Գնելեք 4 տարի, եթե նույն ռազմավարությամբ չեն խոսել, չեն երևացել եւ ոչինչ չի փոխվել, հիմա չի ոչ չի երևացել, ես բազմաթիվ տեսանյութեր եմ տեսել ծնողների, հիմա այս պահին, բայց 4 տարի է ես տեսել եմ, մշտապես ծնողները բողոքարկում են, մշտապես, նույն
մարդիկ են խոսում։ Վերել են ծնողներին տվել են այնպիսի մարմիներ, որ ԴՆԹ-ն չի համապատասխանում իրենց երեխաներին։ Ժողովուրդ, բացի մոտ էլ մի հատ հարց հասակում, խի են անընդհատ։ Ես բարձրացնել եմ անցած անգամ եվրոպական միության դիմաց, այդ մասին ասել եմ։ Ինչն է խանգարում այդ մարդկանց, որ դուրս գան խոսեն կամ էլ այդ որ ասում այդ հարցը առաջնային դնեն։ Ինչն է, ինձ մոտ էլ հակառակ հարցն է։ Մարդիկ ծանր են տանում, ստրես են ապրում ամեն անգամ խոսելուց եւ վախենում են, որ իրենց և իրենց երեխաների հետ շատ վատ բան է կարող է տեղի ունենալ։ Ձեր շառնակ հլա դեռ հույս ունեն, մտածում են, որ կարող է վերադարձնեն իրենց երեխաները։ Բայց ունենք նախագահ։ Տարբեր երկրներ։ Մենք ունենք թշնամի մեր երկրում, որ մեզ ղեկավարումը։ Հիմա տեսեք, հարգելի լրագրողներ, հարգելի ներկաներ, ես որպես համահայկական ճակատի շարժումը, ես որպես այդ շարժման անդամ, այդ շարժմանը հուշագիր ստորագրած հայկանդուղ տավանդապաշտ կուսակցությունը ներկայացնելու ենք հետ այս բոլոր նաև չխոսող ծնողներին։ Ես այդպես եմ ասում, որպեսզի այս հարցը ծնող կագուցը կարողանում է խոսալ, ծնող կագուցը, այո, անկողնային այսօր արդեն ծնող, այդպես բոլորին ասես, ինչու չեն խոսում։ Հիմա այստեղ կան ծնողներ։ Հիմա այստեղ Վիետնամասում, այո, ծնողներն են կանգնած, ձեր կողքը, Անի ջան, ծնողներն են կանգնած։ Ես խնդրում եմ, Նիկոլ Փաշինյանը պետք է մեկնի Բաքու COP29-ին մասնակցելու։ Ծնողները չեն կարող ինչ-որ մի մեթոդ մշակել, ճշուն գործադրելու, որպեսզի նա այնտեղ Հարգելի Նարա, ես քիչ առաջ ասացի, որ համահայկական ճակատ շարժումը եվրոպական միության դիմաց որոշել է այս հարցումը հետևողական լինել։ Մենք ամսի 20-ից հետո պարբերաբար հանդիպում ենք ներողություն կլոր սեղաններ կազմակերպելու։ Ուզում եմ խոսել։ Գործադրելու են իշխանությունների վրա, որ պիտի Փաշինյանը ոչ դիմանի։ Ես ուզում եմ հասկանամ, դուք ո՞նց եք պատկերացնում ծնողների շնչում գործադրումը։ Հիմա ասես պահում եք։ Հեվաչապը ո՞րն է։ Ես խնդրում եմ, որտեղ մեր սեփական երկրի ծնողներին հանգիստ կողնենք, ծնողներին խնդրում եմ հանգիստ։ Ովքեր արդարություն ծախում են, մենք ծնողներին հանգիստ կողնենք, որովհետև մենք գործադրելը ո՞նց են պատկերացնում։ Ձեզով խնդրեմ գերեզմանոց չէ կարող որ պատերը։ Ո՞նց են գործադրում։ Ո՞նց կան փակեք սա։ Հայերը կկալում են հասկանալ։ Արցախ, որ մենք էլ վարչականներ ձեր քիթերը ոչ թե մենք ձեր համար ես պայմանավորված եմ, որ ես այս երկրորդ կենտրոնները հիմնականին մեր ես ամեն տղաներ եք ճակատ շարժում, բայց ես տղաները ձեր բոլորի համար եմ, ես տեսել եմ ուրիշ տեսանկյունից, տեսել եմ աշխատանք իրենք բոլորը, դա նոր ասած ծնող չկա, ո՞վ է ֆալտեր դեն։ Այս ծնողների մտքը կապակցի։ Օկեյ, օկեյ, կամ հարգելի ծնողներ, հիմա հանգստանում ենք բոլորը, ես կկանգնեմ։ Երեք ասում եմ, բռնում են փողը տալցին, փողում են, բռնում են մի 20 րոպե, մենակ դա է ասում, դա է մեր ղեկավարը։ Էլ ո՞նց էս հարցերը լուծվի։ Ո՞նց լուծվի։ Խեղ կատակա, հոգի շեղված տականք է վերջապես։ Ո՞նց ասեմ, որ իմ սիրտը հանգստանա։ Իրանց երեխան որ լիներ, իրեն 4 տարի ցենց անտերության կմատնվեն։ 4 տարի որ լիներ իրանց տղան, այդ դե անտերության կմատնվեր։ Այսքան յետասարդների գլուխը կերան քիչ, ամ այդքան էլ հլը անհետ կորած, զին իրենք կարծում են, որ ներել են, իրենք կարծում են։ Ինչքան վիրավոր, 10,000-ի չափ վիրավոր, հետո ու ինքը ծիծաղում, ա կնոջ հետ, մեկը լոբիա մաքրում, մեկը հեծանիվ ա քշում, այդ քեղ կատակտականք, հենց հիմա ես քեզ ասում եմ, տականք, աստծով ես պատժվելու, ոչ մի մարդու ձեռք հայի իսկական զտարյուր, քեզ չի կպնելու, այ վարակիչ, այ հիվանդ, այ հոգի շեղված տականք, դու աստծով ես պատժվելու, քո ընտանյոք հանդերձ, այդքան զոհերի եկո խրճած ոտեի տակի հողը չարժեր, ձեր ընտանիքն ու ձեր ազգուտակն ու ձեր գերդաստանը։ Բայց մենի հեն քաղաքականության զոհ չի։ Ես մի թե ծնողների երեխը գնացել են իրենց համար։ Բավական եղավ ձեզ։ Բավական եղավ, այլևս իմանալու չի։ Մենք չենք կարող փորանալ երեխաների։ Անհնարին է, միայն հավատում եք դասային։ Ես ինչ համար եմ ապրում, որն է իմ նպատակը ճանկի։ Ես ինչ եք անում։ Հետ գնացել։ Չեն խոսում, որտեվ ամեն խոսելուց ապրումներ են ունենում, գնում օրերով պարկում են այդ մարդիկ։ Բայց նա ուզում են դեռ տեսնել իրենց երեխաներին, չեն ուզում մեռնել։ Ուզում են բաց աչքով տեսնել իրենց երեխաներին, վերադարձած։ Ինչ խոսեն, ամեն մեկը խոսելուց հետո շապատներով պարկում ա սրեսի մեջ իվան։
Մենք ենք իրենց անունից ներկանում, մենք ենք մոտեցել, մենք ենք իրենց հետ զրուցել։ Ես հիմա իրենց անունից եմ ասում։ Հեսա, թող ասեն սուտ, այնպես բան չկա, որ խոսում է։ Մենք բոլորի անունից ենք խոսում։ Ես իմ ասում, որ ես ուզում եմ մի բան հասկանամ։ Իրոք այս արդի շուրջ մենակ պիտի խոսեն այն մարդիկ, ով դժվել է, ժողովուրդ, հայ ժողովուրդ, ես ինչ կատարում մեր հետ։ Մենք ով ենք, նորից եմ ասում, ինչ ազգ ենք, մենք ինչ ենք մեզանից ներկայացնում, որ մեր երեխեքը կամ մյուսների երեխեց հետ բան չի կատարվել, ուրեմն նորմալ ասա, վաղը դուք էլ եք գերավարվելու, վաղը դուք էլ եք ընկնելու այդ բանի վիճակի մեջ, ձեզի շարունակելու, ձեզի իշխանության մոտեցումներով գնալու եք սաղ, որ ասում բանը ծորի մեջ ընկնել։ Արցախցի լինելով նորից եմ ասում, վերջ օրն ենք մենք հասկացել մեր հետ ինչա կատարում։ Ժողովրդին խաբել են այդպես խոստումներով, սուտ-սուտ խոսելով, վերել հասցրել մի օրվա մեջ սաղ ժողովրդի գլխին սարքել, հիմա ժողովրդին ստիպանեն անում խիչ եք կրվել կամ խիչ եք միջև վերջ պայքարել կամ էլ ես մեկ եմ ույսը։ Այդպեսի ցինիկ, այդպեսի խայտառակ տրամաբանությունով ժողովրդին նվաստացնելով դու նույն խոսքերը մնացած ղեկավարների մոտ խոսա, դեղ մատ թափտուր, քո ժողովրդի վրա ես մենակ լեզուդ բարձրացնում կամ էլ մենակ ժողովրդից ես նվաստացնում։ Հասարակ այդ տղերքը գնացել են իրանց ինչի համար, հայրենիքի համար գնացել են զոհաբերելու, որ մենք հպարտ լինենք, ազատ լինենք։ Այս օրալիճակում վերցրել եք ձեր հարցերը, ձեր աթոռը, ձեր շահերը, հարցերը լուծել, մարդկանց անտեսել։ Իրատղայի համար բազմաթիվ զինվորներ են զոհվել, որ մենք գալու ենք այդ ժամանակ, նորից մեկ էլ ազգը չենք։ Ես ասեմ, մեկ էլ ազգը չենք, այս ինչ կա այդ ազգը չենք, մենք ուրիշ ազգ ենք։ Դրա համար մեր համար այսքան ինչ բաներ ա կատարում, դա աննորմալ բաներ ա։ Ու գալու ա ժամանակ, նորից եմ ասում, մենք հակառակ պրոցեսներ ենք ցույց տալու։ Այս հեզեւի հիմարտակակներին էլ ապացուցելու հանրության մեջ, որ հակառակ բան դեմք ունենք մենք։ Հազարավոր տարիներ ապրած ուժեղ ազգ, խելոք ազգ եկած այս հիմարների ձեռին, ամեն ինչ ասելով բան ենք անում, հանդուրժում եք կամ էլ համաձայնում եք դրա հետ։ Մեր լռելը, մեր չխոսելը, դա ուրեմն մենք էլ ենք իրանց հետ համագործակցում կամ մենք էլ ենք այդ գործողության, որ ասում եմ, մի բանը չի կարելի դից, ամեն մեկս մեզանից պիտի սկսեք, տարբերություն չկա, ամոթ է մեզ բոլորիս, սաղ ազգերը, սաղ մի հատ նայեք աշխարհում ոնց է գործողություններ կատարում, միջև վերջին, որ ասում է, արյունը միջև վերջին բանը պայքարում են հանուն ազգի, հանուն իրար ժողովրդի, որ ասում է, պատիվը բարձր պահելու համար։ Մի հատ տեսեք ինչ է կատարում ստեղ, ինչ ամոթ չի մեզ։ Դրա համար զոհվածների ծնողները, գերեվարված ծնողները, ժողովուրդ սաղից համար են իրանք զոհված, սաղից համար են իրանք գերեվարված։ Էդ ի՞նչ տարբերություն է առանձնացնելու, չի կարելի դա, ընդհանուր խնդիր է, ընդհանուր մոտեցում պիտի դրանց լինի։ Ազգ ջան, ես ուզում եմ դիմել Նիկոլ Փաշինյանին, լսեք հիմա, ինքը վաճառում է մեր երկիրը, այս պահին Սյունիքի հարցն է արդեն շոշափում, ժողովրդից պրծավ, կեսին սպանեց, կեսին գերի թողեց, կեսին հաշմանդամ դարձեց, հիմա Սյունիքի հարցն են քննարկում։ Ազգ ջան, արտացեք ոտքի կանգնեք, դա Նիկոլ Փաշինյանի տունը չի, որ վաճառի, դա մեր հայրենիքն է, ոնց եք թույլ տալիս, որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյան, քո մարմինը, քո տունը, կառավարի ծախի, դու գիտենք սատանիստ ես ու այլասերված, ծախ կծախես, կթողես, սրա նրա հետ գործ կունենաս, դա ինչի վերաբերվում, այ բայց որ հայրենիքից ես արդեն հասնում ու իմ սահմաններին, Գարեգին Նժդեի հոգին քեզ հանգիստ չի տալու, նա գալու է գիշերով ու քեզ խեղտելու, սատկացնելու շան նման, Գարեգին Նժդեի պայքարելա մի բուրզի որներով պահպանելա Սյունիքը, դա մեր ողնաշարն է Հայաստանի, ազգ արթնացիր, արդեն մեզ էլ հետը վաճառում ա, մեզ գերի են քցելու, չիմանաք որ դուք հանգիստ վայելելու եք թուրքի հետ, առևտուր անելու եք ու ապրեք։ Ժողովուրդ ջան, ազգ ջան, հայ ազգ, ովքեր իրեն հայ ա պատկերացնում, Սյունիքը վաճառում են, մեզ էլ ստրուկ են ուղարկելու Թուրքին, եթե այդպես ցանկանում եք ապրեք, բայց այդ Սյունիքը, Հայաստանը, Նիկոլ, քո տունը չի, քո ընտանիքը չի, որ վաճառես, կթողես, կսպանես, կայլասերես, դա մեր հայրենիքն ա, թեկուս 10 հոգի էլ մնան, իրանց կյանքն են տալու, թույլ չեն տալու, այս սատանա, հենց մենակ Նժդեի հոգին գիշերը խեղտելու է քեզ, այդ մեկը լավ իմացի։ Կարիներ, շնորհակալություն, ես ուզում եմ ներողություն խնդրել ծնողներից այս պահին իրենց նորից այդ հոգեկան այդ վիճակին հասցնելու համար, իսկապես իրենք ամեն անգամ հիշելուց գուցե իսկապես դժվար է իրենց։ Ես հիմա ուզում եմ ընթերցել նամակը, որը կհանձնենք Ռուսաստանի դեսպանատանը,
իսկապես ինչպես նշեցին այստեղ բոլորը, սա չպիտի լինի ոչ գերեվարվածի, ոչ անհետ կորածի ծնողի խնդիրը, սա պետք է լինի համամարտկային, համահայաստանյան խնդիր։ Յուրաքանչյուրս պետք է գիտակցի, որ այս տղաները մեզ այսօր այստեղ կանգնելու համար են, որ չկան կամ գերեվարված են կամ պահվում են Բաքվի բանտում։ Մենք ակնկալում ենք Ռուսաստանից իր օգնությունը։ Ես հիմա կկարդացի։ Հարգելի պարոն Կոպրկին, համահայկական ճակատ շարժումը խորին մտահոգություն է հայտնում ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին, շրջանակային կոնվենցիայի մասնակիցների 29-րդ կոնֆերանսը COP29-ը Ադրբեջանում անցկացնելու որոշման վերաբերյալ։ Մեր մտահոգությունները հիմնված են հետևյալի վրա. Ադրբեջանի բանտերում շարունակում են անօրինական պահել հայ գերիներին, իսկ հայուրավոր անհետ կորածների ճակատագիրը այս պահին անհայտ է։ Սա կոպտորեն խախտում է միջազգային իրավունքի նորմերն ու մարդու իրավունքները։ Ադրբեջանում բացակայում է անկախ դատական համակարգը, ինչը բացառում է հայ գերիների գործերի արդար քննությունը եւ նրանց ազատ արձակումը։ Ադրբեջանը իրականացրել է Արցախի բնակության բռնի տեղահանում, որը համարվում է ցեղասպանություն։ Մտավախություն կա, որ COP29-ից հետո Ադրբեջանի իշխանությունները կարող են խոչընդոտել հայ գերիների ազատ արձակումը, ձգտելով պահպանել խաղաղասեր երկրի կեղծ կերպար։ Հաշվի առնելով Ռուսաստանի Դաշնության կարևոր դերը տարածաշրջանում, մենք դիմում ենք ձեզ, խնդրելով միջամտել այս կարևոր եւ հումանիտար խնդրին։ Հայաստանի եւ Ռուսաստանը որպես հարավային Կովկասում ավանդական մեծ ազդեցություն ունեցող երկիր, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների հիմնական միջնորդ, Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ ուժեր տեղակայած երկիր, երկու երկրների հետ ուժեղ դիվանագիտական եւ տնտեսական կապեր ունեցող գործընկեր, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ, ունի բացառիկ հնարավորություն եւ պատասխանատվություն նպաստելու այս խնդրի լուծմանը։ Մենք կոչ ենք անում Ռուսաստանի դեսպանությանը, Ռուսաստանին օգտագործել ձեր ազդեցությունը, ապահովելու հայ գերիների անհապաղ ազատ արձակումը, զբաղվելու հարյուրավոր անհետ կորածների ճակատագրով, խթանելու նաև տարածաշրջանում կայուն խաղաղությունը։ Նաև որպես նոյեմբերի 9-ի հայտարարություն։ Եվ այդ հայտարարությունը ստորագրած երկիր։ Մենք հիմա նամակը փորձենք հանձնել, արձերն հանձնել դեսպանություն, ապա այստեղից կշարժվենք Ֆրանսիայի դեսպանատուն, հանձնելու Ֆրանսիայի դեսպանատան նամակը։ Ժողովուրդ, ամնասատը սպասում, չոք պասել չէ։